Արցախյան 44-օրյա պատերազմին մասնակցած Կարենը շուտով իր սեփական տունը կունենա։ Կարենը պատերազմի ժամանակ կորցրել է երկու ձեռքը։ Զինվորի տանը վերականգնողական բուժում ստանալուց հետո արդեն վերադարձել է տուն, Ալավերդի։ Հիմա սպասում է պրոթեզավորմանը։ Պատերազմը, ինչպես ինքն է ասում, փոխել է իրեն։ Խնդիրներից եւ դժվարություններից այլևս չի կաշկանդվում։ Արդեն վախտարում ես, արդեն գիտես, որ դա ոչ մի բան է։ Շարունակում ես ապրել, ասես ասած այդ խնդիրները մի կողմ ես դնում։ Կարերը մասնագիտությամբ քանդակագործ է, 3 տարի ուսումնարանում է սովորել։ Զանգեցի վարպետին ու ասի, ես գալու եմ քանդակագործության։ Առաջին անգամ Կարենի տունը սոցիալական վատ պայմանները տեսնելուց հետո ազգային ժողովի պատգամավոր Արեն Մկրտչյանը որոշեց դիմել տարբեր մարդկանց, օգնություն խնդրել եւ նոր տուն կառուցել տղայի համար։ Մենք կարիք տեսանք, որպեսզի Կարենը, ով պատրաստ եղել կյանքը զոհել անուն երկրի, ինքը ունենա իր տանիքը իր գլխավերևում։ Արեն Մկրտչյանի խոսքով Ալավերդիում երկու տուն կկառուցվի, մեկը Կարենի համար, մյուսը պատերազմի մասնակից մեկ այլ զինծառայողի, որը գերությունից է վերադարձել։ 75-80 քառակուսի մակերեսով առանձնատներ են տեխնոլոգիապես հագեցած, ջերմամեկուսացման համակարգ է գործելու նաև լինելու է նաև ջերմուսման կենտրոնական համակարգ։ Կարենի քրոջ Հերմինեի հետ հիմա թղթաբանական հարցերն են կարգավորում, քանի որ այն տունը, որտեղ հիմա են ապրում, սեփականաշնորված չէ։ Քույրը մեծ հույսերով է սպասում այն օրվան, երբ Կարենը կպրոթեզավորվի եւ իր սեփական տունը կունենա։ Պետք է ընդանենք Կարենը միշտ իրան լավ զգամ։ Կապ չունի, որ հիմա իր վիճակը ցույց է, իր կյանքը դեռ արժեքում այն երիտասարդը։ Կարևորը մենք իր կողքին ենք։ Մենք երբեք իրան մենակ չենք թողում։ Ամեն ինչ լավ կլինի հաստատ։ Երկու տան կառուցումն էլ ֆինանսավորել եւ նախագիծը կազմել է Համբուրգի հայ համայնքի ղեկավար Սերժ Անգելյանը։ Օգնության խնդրանքը լսելուն պես միանգամից դրական է արձագանքել։ Ես որևէ կասկած չտեսան այս գործը պետք է արվի եւ կարիք տեսան եւ շատ շուտ էս մենք գործը սկսեցինք։ Պատրաստվեց մեծ շատ ցիրուն բնակարան էր, այսինքն որոշենք բնակարանը, հետո մենք ասցինք անենք տուն միասին։ Ուներքից հողամաս մեր զինվորը փակասու եւ ապրում են շատ դժվար սոցիալական վիճակի մեջ, դոմիկների մեջ, որ այդ մեր համար բոլորով ինքն հարիր չի որպես հայ։ Մեր զինվորը, որ գնացել է պայքարերը, վիրավորվել է, հետ եկել ապրվի դոմիկի մեջ։ Որոշել են հետագայում շարունակել այսպիսի տների կառուցումը։ Հետագայում կլուծեն նաեւ կահավորման կենցաղային տեխնիկայի խնդիրները, մինչեւ ամռան վերջ կավարտեն եւ առանձնատները կհանձնեն տղաներին։